Գլխավոր թողարկումը իրական լուրերը շարունակում է իր աշխատանքը Նոր Հայաստան հեռուստաընկերության ուղիղ եթերում տաղավարում կաշխատի Սիրակ Կոհանյանը։ Բարի։ Նախ պաշտոնական լրահոսից վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ընդունել է Հարավային Կովկասի և Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարին և նրա գլխավորած պատվիրակությանը։ Վարչապետն արդյունավետ է գնահատել Հայաստան-Եվրամիություն համագործակցությունը և երկկողմ գործընկերության զարգացման համատեքստում կարևորել առաջիկայում Բրյուսելում արևելյան գործընկերության գագաթնաժողովի անցկացումը։ Եվրամիության հատուկ ներկայացուցիչը Հայաստանի վարչապետին է փոխանցել Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի ողջույնները և վերահաստատել Եվրամիության պատրաստակամությունը շարունակելու Հայաստան-Եվրամիություն կապերի ամրապնդման ուղղված ջանքերը։ Նիկոլ Փաշինյանը և Տոյվո Կլարը մտքեր են փոխանակել երկկողմ հարաբերությունների, ինչպես նաև տարածաշրջանային նշանակության հարցերի շուրջ։ Քննարկվել են այս տարվա դեկտեմբերի 15-ին Բրյուսելում կայանալիք արևելյան գործընկերության գագաթնաժողովի օրակարգին վերաբերող հարցեր։ Փոխվարչապետ համբարձում Մաթևոսյանը Հայաստանի վարչապետի աշխատակազմի ղեկավար Հարայիկ Հարությունյանը այլ պաշտոնյաներ ներկային գտնվել Հարմավիրի քաղաքային մարզադաշտի վերաբացմանը։ Համբարձում Մաթևոսյանը և Հարայիկ Հարությունյանը շրջել են մարզադաշտում, ծանոթացել կատարված աշխատանքներին, մարզադաշտի ընձեռած տեխնիկական հնարավորություններին և վերականգնված կարողություններին։ Հարմավիրի մարզադաշտի վերակառուցման շինարարական աշխատանքները սկսվել են 2018 թվականին տեխնիկական պատճառներով կասեցվելով 2019 թվականին։ 2021 թվականին շինարարական աշխատանքները վերսկսվել են նոր նախագծով։ Վերակառուցման ծախսերը կազմել են 688 միլիոն դրամ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը մեկնաբանել է տարածված լուրերը, թե ադրբեջանական զորքերը հետ են քաշվել Իշխանասարի հատվածում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից։ Պաշտպանության նախարարությունից ոչ հաստատել, ոչ հերքել են լուրը, հորդորելով սահմանային իրադրության, զինված ուժերի տեղաշարժի, զբաղեցրած բնագծերի կամ այլ գործողությունների մասին տեղեկությունները տարածել, ոչ թե հիմնվելով համայնքների ղեկավարների խոսքի, այլ պաշտպանության նախարարության պաշտոնական հաղորդագրությունների վրա։ Հայաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղան անդրադարձել է նոյեմբերի 26-ի Սոճի Եռակողմ հայտարարության մի քանի կետի։ Վահան Հունանյանի խոսքով պաշտոնական Երևանը համոզված է Եռակողմ հայտարարությունների դրույթների լիարժեք կյանքի կոչումը կնպաստի Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղակարգավորմանը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո։ Հայտարարության մեջ մասնավորապես ասված է. Առաջին, Սոչիի հայտարարությունով կողմերը վերահաստատում են իրենց պարտավորությունը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության բոլոր դրույթների հետևողական և անվերապահ իրականացման վերաբերյալ։ Սա վերաբերում է նաև Ադրբեջանի կողմից մինչ այժմ չկատարված նոյեմբերի 9-ի հայտարարության 8-րդ կետով ամրագրված ռազմագերիների, պատանդների և այլ պահվող անձանց վերադարձին և այլ կետերով չկատարված պարտավորություններին։ Երկրորդ, նոյեմբերի 26-ի Սոչիի հայտարարությամբ ևս մեկ անգամ վերահաստատվում է հունվարի 11-ի հայտարարությամբ արձանագրված տարածաշրջանում տրանսպորտային բոլոր ուղիների ու տնտեսական կապերի ապաշրջափակման դրույթը և հերթական անգամ հերքվում են միջանցքի կամ միջանցքային տրամաբանության մասին տարածվող քարոզչական թեզերը։ Եվ երրորդ, ըստ հայտարարության, պայմանավորվածությունը ձեռք բերվել հայ-ադրբեջանական սահմանին կայունության և անվտանգության մակարդակը բարձրացնելուն ուղղված քայլեր ձեռնարկել։ Իսկ այդ ուղղությամբ առաջնային ու առավել կարևոր քայլը պետք է լինի լարվածության նվազեցմանը միտված քայլերի իրականացումը։ Համոզված ենք նաև, որ Եռակողմ հայտարարությունների դրույթների լիարժեք կյանքի կոչումը կնպաստի Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղակարգավորմանը ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հանդիպել է միջխորհրդարանական միության նախագահ Դուարտե Պաչեկոին։ Կողմերը քննարկել են Հայաստանի խորհրդարանում մարդու իրավունքների պաշտպանությունը, մարդու և քաղաքացու հիմնարար ազատությունների և իրավունքների իրացմանը, կանանց ու երիտասարդների ներկայացվածությունն առնչվող հարցեր։ Ալեն Սիմոնյանը տեղեկացրել է, որ ազգային ժողովում կանայք կազմում են պատգամավորների ընդհանուր թվի 34%-ը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Իսպանիայում միջխորհրդարանական միության 143-րդ քարոռիա վեհաժողովի մասնակիցներին իր ելույթում մանրամասնել է 2018 թվականի հեղափոխությունից հետո մեր երկրում իրականացվող բարեփոխումների օրակարգն ու մարտահրավերները։
Վերջին տարիներին Հայաստանը եւ հայ ժողովուրդը բազմաթիվ ներքին եւ արտաքին մարտահրավերների են առերեսվում։ Մեր երկիրը տարածաշրջանային դինամիկայի կարևոր մաս է կազմում եւ մենք մշտապես կարևորում ենք ակտիվ մասնակցությունը տարածաշրջանային եւ գլոբալ զարգացումներին, որը խթանում է ժողովրդավարությունը, ինչպես նաեւ ամրապնդում է անվտանգությունը եւ կայունությունը։ Խորհրդարանի ղեկավարի խոսքով հեղափոխությունից հետո կայացած խորհրդարանական ընտրություններն ու 44-օրյա պատերազմը ցույց տվեցին հայ ժողովրդի ուժեղ կամքը, հանձնառությունը օրենքի գերակայությանն ու ապացուցեցին, որ ժողովրդավարությունը Հայաստանում այլ ընտրանք չունի։ Խորհրդարանական ընտրությունները Հայաստանում, որոնք տեղի են ունեցել հունիսին, ընթացել են միջազգային չափանիշներին համապատասխան։ Մեր քաղաքական թիմի համար այս ընտրությունների հաղթանակը նշանակում է առաջին հերթին մանդատ, հաղթահարելու այն դառը բաժանումները, որոնք առկա են մեր երկրում, և ի վերջո գտնելու երկարատև լուծում Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցում ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության շրջանակում։ Ժողովրդավարության զարգացման լուրջ մարտահրավերներից մեկը ապակայունացման և տարածաշրջանային հակամարտությունների վտանգն է։ Մեր տարածաշրջանը կրել է տարապանքի և պատերազմի իր բաժինը։ Այժմ ժամանակն է գտնել լուծումներ մեզ համար ակնհայտ հարցերի համար։ Ինչպես գիտեք, օրեր առաջ Ռուսաստանի Դաշնության նախագահը, Հայաստանի վարչապետը և Ադրբեջանի նախագահը հանդիպել են Սոչիում և քննարկել իրավիճակը կայունացնելու ուղիներ, ապաշրջապակել բոլոր տրանսպորտային և հաղորդակցության միջոցները, լուծել մարդասիրական խնդիրները, այդ թվում հայ ռազմագերիների և այլ պահվող անձանց վերադարձը։ Ազնիվ երկխոսություն բոլոր հարցերը կարող են լուծվել առանց ուժի կիրառման։ Խորհրդարանի ղեկավարը ժողովրդավարության ժամանակակից մարտահրավերներից առանձնացրել է կոռուպցիայի դեմ պայքարը մեր երկրում։ Ժողովրդավարության կարևոր հիմնասյուներից մեկն էլ դիտարկել լրատվության միջոցների ազատությունը։ Ալեն Սիմոնյանն անդրադարձել է նաև որոշում ներկայացնելու գործընթացում կանանց ու երիտասարդության դերակատարությանը։ Խորհրդարանի ղեկավարի խոսքով արագ փոփոխվող աշխարհում պետք է մեկտեղել ջանքերը մարտահրավերներին դիմակայելու համար։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը կրկին չընտրեց նախագահի տեղակալ։ Հայաստան խմբակցությունը 14-րդ անգամ առաջադրել է Շարթուր Ղազինյանի թեկնածությունը։ Հարցի քննարկմանը չմասնակցեցին Պատիվ ունեմ և Հայաստան խմբակցությունների անդամները։ Արթուր Ղազինյանն արդեն 14-րդ անգամ չընտրվեց Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ։ Ովքեր են կողմ հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնում Արթուր Ղազինյանի նշանակմանը։ Կողմ, դեմ, ձեռնպա չկա։ Իրանք եթե մնային, շատ հնարավոր է քվեարկությունը այլ բովանդակություն ուներ։ Իրանք չի բացառում, այնպես որ շատ հնարավոր է, իրենք գնացին, մենք ինչ իմանայինք։ Չէ, իրոք, իրենք գիտեին, մենք ոնց քվեարկենք։ Կարող ես անգամ իշխանությունը այսպես քաղաքական այլ դիրքորոշունակ, քվարկությունն է որոշում վերջը։ Ազգային ժողովում 2022 պետական բյուջեի հաստատման գործընթացին զուգահեռ պետական վերահսկողության ծառայությունում արդեն իսկ ակտիվորեն իրականացվում են բյուջեով նախատեսված ծրագրերի և միջոցառումների նկատմամբ մշտադիտարկման նախապատրաստական աշխատանքներ։ Պետական վերահսկողության ծառայությունից հայտնում են, որ առկա տեղեկատվական շտեմարանների միջոցով ՊՎԾ-ն իրականացնելու է 2022 թվականի բյուջետային բոլոր միջոցառումների ժամանակին և որակով կատարման նկատմամբ ընթացիկ դիտարկում առանց կատարող մարմնի աշխատանքներին միջամտելու։ Ազգային ժողովում 2022 թվականի պետական բյուջեի հաստատման գործընթացին զուգահեռ պետական վերահսկողական ծառայությունում արդեն իսկ ակտիվորեն իրականացվում են բյուջեով նախատեսված ծրագրերի և միջոցառումների նկատմամբ մշտադիտարկման նախապատրաստական աշխատանքներ։ Առկա տեղեկատվական շտեմարանների միջոցով պետական վերահսկողական ծառայությունն իրականացնելու է 2022 թվականի բյուջետային բոլոր միջոցառումների ժամանակին և որակով կատարման նկատմամբ ընթացիկ դիտարկում առանց կատարող մարմնի աշխատանքներին միջամտելու։ Պետական վերահսկողական ծառայությունն իր կողմից առավել ռիսկային գնահատված միջոցառումների պատշաճ կատարման նկատմամբ իրականացնի առավել ինտենսիվ մշտադիտարկում։ Այս գործընթացի նպատակն է հնարավորինս վաղ փուլում հայտնաբերել միջոցառումների իրականացման ժամկետային և որակական թերացումները և վարչապետին ներկայացնել առաջարկություններ նշյալ թերացումների և խնդիրների լուծման ուղղությամբ։ Պետական վերահսկողական ծառայությունը կանխարգելիչ գործառույթներ իրականացնելու ընթացքում ըստ անհրաժեշտության ակտիվորեն համագործակցելու է զանգվածային լրատվամիջոցների, քաղաքացիների, հասարակական կազմակերպությունների և պետական մարմինների հետ։
Թումո ստեղծարար կենտրոնն արդեն 10 տարի պատանիներին անվճար ինտերակտիվ կրթության հնարավորություն է տալիս։ Նրանք ընդլայնում են իրենց աշխարհագրությունն ու ժամանակակից տեխնոլոգիաներով հագեցած կրթության հնարավորություն տալիս Հայաստանի հեռավոր սահմանամերձ բնակավայրերի պատանիներին։ Իրական լուրերի փոքրիկ էքսկուրսը կրթահամալիրում։ Սիներն են, սովորում են, բացահայտում են, ստեղծում են, ստեղծագործում են։ Այստեղ նրանք գալիս են ինքնուրույն գծելու կրթական սեփական ուղին։ Արդեն 10 տարի է, ինչ պատանիները հնարավորություն ունեն անվճար օգտվել կրթական փորձառությունից արվեստի և տեխնոլոգիաների 14 ոլորտներում։ Մեզ հյուրընկալել են փոքրիկ էքսկուրսիա ողջ տարածքով ու ինֆորմատիվ անդրադարձ։ Թումոյի բացումից անցել արդեն 10 տարի եւ հպարտությամբ կարող ենք նշել, որ բավականին մեծ ճանապարհ ենք անցել այդ 10 տարվա մեջ։ 60,000 պատանիներից, երիտասարդներից ավելի երիտասարդներ արդեն անցել են Թումոյի փորձառությունը։ 20,000 պատանի հենց հիմա Թումոյի ուսանող է։ Հայաստանում գործում է 4 Թումո կենտրոն՝ Երևանում, Դիլիջանում, Գյումրիում, Ստեփանակերտում եւ 2 Թումո տուփ Բերթում ու Գավառում։ Կրթական այս փորձը փոխարել են մի շարք այլ երկրներ, ոգևորիչ փաստ է, նշում է Զարա Բուդաղյանը։ 10 տարվա ընթացքում նաև Թումոն որպես կրթական բրենդ այնքան զարգացավ եւ ուժեղացավ, որ դարձավ արդեն միջազգայինորեն ճանաչված եւ պահանջված բրենդ։ Արդեն ունենք կենտրոններ արտերկրում, որ գործում են Փարիզում, Մոսկվայում, Բեռլինում, Կիևում, Տիրանայում, Բեյրութում, շուտով Ֆրանսիայում, այլ քաղաքներում, չեմ կարող դեռ բոլոր գաղտնիքները բացել։ Թումո տուփերի մասին հաստատություններ, որոնք երկրի հեռավոր սահմանամերձ հատվածների պատանիներին տալիս են ինտերակտիվ կրթության հնարավորություն։ Թումոյի ծրագիրը սկսվում է ինքնուսուցումից, ապա հաջորդում են դասընթացի և աշխատարանների փուլերը։ Փոքրիկ Թումո տուփերում պատանիները կանցնեն ինքնուսուցման փուլը, ապա կգնան իրենց բնակավայրին ամենամոտը գտնվող Թումոյի հիմնական կրթակենտրոն։ Քիչ-քիչ պետք է մեծացնենք թումոցիների թիվը, քիչ-քիչ պետք է համագործակցենք բոլոր կրթական համակարգերի հետ Հայաստանում, որպեսզի մենք մեր ներդրումը անենք տեխնոլոգիաների եւ դիզայնի ոլորտներում պատանիներին այս կրթությունը տալու, նրանց մասնագիտական կողմնորոշում տալու, նրանց գործնական գիտելիքներ, հմտություններ տալու ամենաարդիական մասնագիտությունների ոլորտներում, ինչու ոչ նաեւ ստեղծել նրանց համար հնարավորություն չլքելով իրենց փոքր համայնքը, փոքր գյուղը, քաղաքը, ընդհանրապես երկիրը, ունենալ աշխատանք, ունենալ լավ վճարվող մասնագիտություն եւ դրանով իսկ զարգացնել թե շուկան աշխատանքային իրենց հավելյալ գիտելիքներով, թիմային աշխատանքով, թե իրենց համայնքները։ Հայաստանի ու Արցախի ամբողջ տարածքում Թումո կրթությունը հասանելի դարձնելու ծրագիրն արդեն մեկնարկել է Թումո հիմնական կենտրոնն իր արբանյակային Թումո տուփերով։ Գյումրիի կենտրոնի բացման ընթացքում հայտարարվեց ծրագրի մասին։ Երևի մեր ամենահավակնոտ, բայց նաև ամենադրամաբանական ծրագրերից մեկն է հիմա Թումո Հայաստան նախաձեռնությունը, այսինքն մեր վերջնական տարածումը եւ ընդլայնումը Հայաստանում եւ Արցախում։ Ցանցի միջոցով, որը իրենից կպարունակի 16 մեծ կենտրոն եւ 110 մինի Թումո, կարող ենք ծածկել ամբողջ Հայաստանի եւ Արցախը, եւ հայտարարեցինք այդ ծրագիրը վերջերս, ինչը շատ հատկանշական եւ սիմվոլիկ էր, հայտարարեցինք Գյումրիի Թումոյի նոր շենքում, Գյումրիի առաջին թատրոնի Անուշի պրեմիերայի, հա, թատրոնի շենքում, որը վերանորոգեցինք, շնորհիվ մեր համագործակցության JHM հիմնադրամի հետ, եւ ոչ միայն այժմ այն գիրառվում է որպես Թումո կենտրոն, այլև նաեւ ունի հնարավորություն որպես բեմ, որպես թատրոն, որպես մշակութային օջախ վերածնվելու։ Շատ ուրախ եմ, որ արդեն գտել ենք շատ լավ գործընկերների։ Մեր նոր գործընկերը Ամերիկայից, ամերիկահայ Արմեն Եմենիջանը, Եմենիջան ընտանիքը իդեմս Արմենի, հենց առաջի 10 միլիոնը, այն 50-ից, որը պետք է ամբողջ ցանցը կառուցելու համար նվիրաբերեց, եւ նրան միացան մեր արդեն հին ու լավ գործընկեր, մեր ընկեր ՀԲՄ-ն եւ Էլի Աքիլյանը, գրկին մեր նոր գործընկերը Ամերիկայից, եւս 10 միլիոնով։
Այն բնակավայրերում, որտեղ արդեն գործում են թումոներ ու թումոտուփեր, արձագանքները բուրն են։ Զարա Բուդաղյանը նկատում է, ոգևորիչ է հատկապես, երբ արձագանքը լինում է գործի տեսքով, իսկ նման դեպքերը քիչ չեն։ Կարող ենք վերցնել Գավառը եւ Բերթը որպես օրինակ եւ ասել, որ հենց առաջի օրերին կենտրոնների այս տուփերի բացումների, որը տեղի ունեցավ բավականին դժվար հոգեբանորեն ժամանակաշրջանում անցած տարվա դեկտեմբերին, մենք ունեցանք միանգամից բոլոր հնարավորինս մեր տարողունակությունը, այսպես ասած, լցվեց եւ արդեն 600 ուսանողից ավել ունենք Գավառում եւ Բերթում։ Բերթում նույնիսկ ունեցել ենք միջազգային մասնագետի հետ, Ամերիկայից ռեժիսոր, վավերագրական ֆիլմերի ռեժիսոր Մերի Քեթրինգի հետ ունեցել ենք նույնիսկ աշխատարան հենց Բերթում, որտեղ պատանիները իրենց հարազատ Բերթի մասին բավականին գեղեցիկ ֆիլմ են նկարել։ Թումոցիների հաջողությունների մասին լսում են ու հպարտանում։ Թումու Հայաստան ծրագրի մասին հայտարարելուց հետո բազմաթիվ էին արձագանքները, սակայն դրանցից մեկն առանձնահատուկ էր, խոսքը Թումոյի նախկին սաներից մեկի մասին է։ Թումոն ինձ շատ բան է տվել, հիմա ժամանակն է վերադարձնելու։ Մեր Թումո Հայաստան ծրագրին կարելի է միանալ armenia.tumo.org հասցեով, հնարավոր է անել փոքր նվիրատվություն, մեծ նվիրատվություն, շատ ոգևորիչ է, որ ունեցել ենք նվիրատվություններ մեր շրջանավարտներից, մեր նախկին թումոցիներից, ովքեր որ սովորում են շատ հայտնի եւ բարձր մակարդակով եւ բարձր որակով կրթություն ապահովող համալսարաններում աշխատում են տարբեր ընկերություններում։ Զարա Ղազարյան, Ժոր Հովսեփյան, Իրական Լուրեր։ Մուշե Հարությունյանի այգի հիմնելու ծրագիրը գլխի վայր շուրջ եկավ, երբ փողատարածքում հնավայր բացահայտեց։ Գիտակցելով գտածոների պատմական արժեքը, դիմեց հնեաբաներին, պարզվեց, սա մեր երկրում հայտնաբերված եզակի դամբարանն է։ Հայրենանվեր քայլի համար կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը Մուշե Հարությունյանին շնորհակալագիր է հանձնել, իսկ պեղումները նախատեսվում են հաջորդ տարի շարունակել։ Մանրամասները կառավարության տեսանյութում։ Կովը եկել Անգելա մեջ է, ենցտեղ ջարդին, որ կովին հանային։ Հետո տեսան, որ կճուճի բանի կտուրներ կա ու սկսեցին քանդրտել։ Քանդել են դամբարանը, ջարդուփշուր արել 4500 տարվա կճուճները, հավանաբար ոսկու փնտրտուքով ու ձեռնունային հեռացել։ 10 տարի առաջ Շահումյան համայնքում տեղի ունեցածը գուցե հենց այդպես էլ մոռացվեր գնար, եթե երբևէ չմշակված այս հողակտորը չգներ Մուշե Խարությունյանն ու վարելու ընթացքում տուֆը դուրս չգար։ Մենք այդ անկյունը մի քիչ բացեցինք, տեսանք, որ կա կառույց, մարդու ձեռքով կառուցված, հնագիտության ինստիտուտի տնօրենին զանգեցինք, ցույց տվեցինք նյութերը, միանգամից խումբ ուղարկեց, ինքն էլ եկավ անձամ, տեսան ու ասացին, որ այդտեղ դամբարանա դաշտ է։ Հնավայրում պեղումները իրականացրած աշավախմբի ղեկավար Ռուբեն Բադալյանի խոսքով նման օրինակ ավելի քան 200 հուշարձան կա Հայաստանում, սակայն եզակի են այսպիսի դամբարանները։ Իսկ որ մեկ դամբարանում միանգամից 30 մարդ ուղարկավորված լինի, հետն էլ լավ պահպանված ավելի քան 60 անոտ բրոնզե զարդեր, սա մեր երկրում հայտնաբերված նման օրինակ առաջին դամբարանն է։ Այս դեպքում մենք գործ ունենք ունիկալ դամբարանի հետ, որտեղ պեղվել է այս պահին ավելի քան 30 հանգուցյալի կմախ, անոթների և զարդերի այս կամ այն քանակ, ի վերջո այս դամբարանում կուտակվեց 60 կավանոտ և ավելի քան 100 բրոնզե իր։ Գտածոները պատկանում են Շենգավիթյան կամ Կուրարաքսյան մշակույթին, ավելին առանձին ենթամշակույթի նմուշներ են։ Ըստ գիտնականի, նման բացահայտումը կարևոր է ոչ միայն Հայաստանի, այլև հայկական լեռնաշխարի, Կովկասի, առաջավոր Ասիայի պատմական փաստերը համալրելու առումով։ Թվագրում է մեր թվարկությունից առաջ 3-րդ հազարամյակի առաջի կեսով, այսինքն ինքը 4.5 հազար տարվա վաղեմություն ունի։ Նախատեսում են պեղումները շարունակել նաև մյուս տարի։ Չի բացառվում, որ այլ դամբարաններ ևս հայտնաբերվեն։ Կան նաև բնակատեղիի հետքեր։ Դաշտային աշխատանքներին կհաջորդեն հատուկ ուսումնասիրությունները պարզելու համար, արդյոք նույն տեղանքում ապրող կամ նույն տոհմի ներկայացուցիչներ են թաղված եղել, տեղական թե ներմուծված են բրոնզե զարդերը։ Մի անգնահատելի գանձ է հայտնաբերվել, որին մասին մենք չենք իմանա, եթե քաղաքացին չունենար այն գիտակցումը, որ պատմամշակութային ժառանգությունը նաև իր տարածքից հայտնաբերված ավելի մեծ արժեք է և ազգային արժեք է, հարստություն է, և թաքցներ կամ ուղակի անտեսեր և ծառանցունքը շարունակեր ավերելով գնար։ Իդեպ Մուշե Խարությունյանն իր հայրենանվեր քայլի համար պարգևատրվել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի շնորհակալագրով։ Այգի հիմնելու ծրագրերը գուցե մի քիչ փոփոխվեն, սակայն պեղումների արդյունքում գտնված հարստությունն ավելի է ոգևորում։
Հո կմնշակենք միայն այն վայրերում, որտեղ հնագիտական գտածումներ չեն գտնի։ Այդ մասերը կառանձնացնենք, գեղեցիկ կբարեկարգենք, եթե ցանկացողները կգան հետագայում կտեսնեն։ Մեծ համար որպես նախարարություն եւ որպես հուշարձանների պահպանության վարչություն, նաեւ շատ կարեւոր է քաղաքացու այս քայլը, որ աշխատանքները դադարեցնելով դիմել էր համապատասխան ինստիտուտին։ Շահումյանի դամբարանադաշտից գտնված խեցեղենն առաջիկայում կցուցադրվի Հովանես Շարամբյանի անվան ժողովրդական արվեստի թանգարանում։ Ոստիկանության բարեկային ծառայության Երևանի գնդի 4-րդ գումարտակի 3-րդ վաշտի ծառայողները Սեբաստիայի և Ռաֆու փողոցների խաչմերուկում նկատել են Միցուբիշի մագնիշի մեքենա, որի դիմապակին թաղանթապատ է եղել, բացի այդ մեքենան չի ունեցել ապահպայմանագիր։ Բարեկները ցանկացել են արձանագրություն կազմել Երևանի 24-ամյա վարորդի նկատմամբ։ Այդ ընթացքում նա արձանագրություն չկազմելու նպատակով բարեկներից մեկի գրպանում գումար է դրել։ Նոյեմբերի 26-ին բարեկային ծառայության Երևանի գնդի 4-րդ գումարտակի 3-րդ վաշտի ծառայողները Սեբաստիա և Ռաֆու փողոցների խաչմերուկում նկատել են Միցուբիշի մագնիշի մեքենա, որի դիմապակին թաղանթապատ է եղել, բացի այդ մեքենան չի ունեցել ապապայմանագիր։ Բարեկները ցանկացել են փաստի արդիվ արձանագրություն կազմել։ Այդ ընթացքում Երևանի բնակիչ 24-ամյա վարորդը արձանագրություն չկազմելու համար բարեկներից մեկի գրպանում փող է դրել։ Բարեկները նրան կասկածանքով բերման են ենթարկել ոստիկանության Մալաթիայի որտեղ նախապատրաստված նյութերն ուղարկվել են Երևան քաղաքի վարչություն հակակոռուպցիոն կոմիտե ուղարկելու համար, հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Եվ թողարկման այս հատվածում համավարակի մասին։ Նոյեմբերի 39-ին ժամը 11-ի դրությամբ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 398 նոր դեպք, իրականացվել է 6462 թեստավորում, առողջացել է 977 պացիենտ, գրանցվել է մահվան 32 դեպք, ընդհանուր առմամբ կատարվել է 2,366,680 թեստավորում։ Իսկ Արցախում նոյեմբերի 29-ին կատարվել է 285 թեստավորում, որի արդյունքում Արցախում կորոնավիրուսային հիվանդության 34 նոր դեպք է գրանցվել։ Կորոնավիրուսային հիվանդության այս պահին ստացիոնար բուժում է ստանում 114 վարակակիր։ Բժիշկները 19 հիվանդի վիճակը գնահատում են ծայրահեղ ծանր, 57-ինը ծանր։ Իսկ այժմ կարճատև դադար, որից հետո կներկայացնեմ միջազգային լրահոսը։ Մենք վերադարձանք եւ շարունակում ենք թողարկումը։ Եվրոպական մի շարք երկրներում հայտնաբերվել է COVID-19 կորոնավիրուսի նոր շտամով վարակման առաջին դեպքերը, որին ավելի վաղ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը տվել էր Օմիկրոն անվանումը։ Մասնագետները կարծում են, որ այն կարող է սպառնալիք ներկայացնել, քանի որ անհամեմատ ավելի արագ է տարածվում, քան մյուս շտամները, որոնք գիտնականները հայտնաբերել են համավարակի ժամանակաշրջանում և պարունակում է մեծ քանակությամբ մուտացիաներ։ Միջազգային այլ նորություններին հետևել է Լուսինե Ղարսայանը։ Իրանի կենտրոնական մասում Բախտիարիայի նահանգում ուղաթի ռեկորդ ծամվել։ Այս մասին հայտնում են իրանական հեռուստաընկերությունները։ Նշվում է, որ դեպքի վայր են ժամանել մի քանի փրկարարական բրիգադներ։ Ուղաթիռում ուղևորների քանակը և վթարի պատճառները պարզվում են։ Ռուսաստանը քաղաքական և տնտեսական հետևանքներ կունենա Ուկրաինայի դեմ ագրեսիայի դեպքում, որն այս մասին Ռիգայում լրագրողների հետ հանդիպմանն ասել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Ապագայում Ուկրաինայի դեմ ցանկացած ագրեսիա Ռուսաստանի համար մեծ գին և քաղաքական ու տնտեսական հետևանքներ կունենա, ասել է նա։ ԱՄՆ-ի իշխանությունները չեն կարծում, որ կորոնավիրուսի նոր շտամի Օմիկրոնի տարածման դեմ պայքարի համար այս պահին պահանջվում է հավելյալ միջոցների կիրառում, սակայն անհրաժեշտության դեպքում պատրաստ են ընդունել համապատասխան որոշում։ Այս մասին հայտնել է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը։ Ես կցանկանայի կրկնել բժիշկ Ֆաուչիի խոսքերն այն մասին, որ պատվաստումը երաշխավորում է առնվազն որոշակի պաշտպանություն կորոնավիրուսի նոր շտամից։ Ավելին, խթանիչ
պատվաստումը նշանակալի ուժեղացնում է պաշտպանությունը։ Մենք առայժմ չենք կարծում, որ կարիքը կա հավելյալ միջոցների, ասել է Բայդենը, ընդգծելով, որ ամեն դեպքում պատրաստ են անհրաժեշտության դեպքում ընդունել համապատասխան որոշում։ Կարիբյան ծովի Բարբադոս կղզյակային նահանգը երեքշաբթի պաշտոնապես հանրապետություն դարձավ։ Պաշտոնը ստանձնեց նաև հոկտեմբերին ընտրված նախագահ Սանդրա Մեյսոնը։ Մեծ Բրիտանիայի թագուհի Եղիսաբեթ II-ը այլևս Կարիբյան պետության ղեկավար չի լինի։ Արարողությունը հերարցակվել է Բարբադոսի կառավարության կայքում։ Բարբադոսի մայրաքաղաք Բրիջիթաունի ազգային հերոսների պարկում իջեցվել է թագուհու ստանդարտը։ 4.9 մագնիտուտով երկրաշարժ է գրանցվել Ֆիլիպինների Մինդանաո կղզում։ Այս մասին հայտնել են Հանրապետության Հրաբխագիտության և Սեյսմոլոգիայի ինստիտուտում։ Ինստիտուտի տվյալներով էպիկենտրոնը գտնվել է նահանգապետ Ջեներոզոից ոչ հեռու, որի բնակչությունը շուրջ 60,000 է։ Օջախն ընկած է եղել 30 կիլոմետր խորության վրա։ Մասնագետները բացառել են այդ շրջանում կրկնական ստորգետնյա ցնցումների առաջացման հավանականությունը։ Տուժածների և հնարավոր վերածությունների մասին առայժմ տեղեկատվություն չկա։ Լուսինե Ղարսայան, Իրական Լուրեր։ Արգենտինայի ֆուտբոլի ազգային հավաքականի և ֆրանսիական ՊՍԺ-ի հարձակվող Լիոնել Մեսին 7-րդ անգամ արժանացավ աշխարհի լավագույն ֆուտբոլիստի ոսկե գնդակ մրցանակին, որը սահմանել է ֆրանս ֆուտբոլը։ Մրցանակաբաշխությունը կայացավ Փարիզի Շատլե թատրոնում։ Տարվա երիտասարդ ֆուտբոլիստի տիտղոսը նվաճեց Իսպանիայի ֆուտբոլի ազգային թիմի և կատալոնական Բարսելոնայի 19-ամյա կիսապաշտպան Պետրին։ 2021 թվականի տարվա լավագույն հարձակվողի կոչման արժանացավ Լեհաստանի ֆուտբոլի ազգային ընտրանու և Բավարիայի ֆուտբոլիստ Ռոբերտ Լևանդովսկին։ Տարվա լավագույն թիմը Լոնդոնի Չելսին է։ Եվ հաղորդման ավարտին անդրադառնանք մեր հունիսի 1-յան թողարկմանը։ Ուղիղ 6 ամիս առաջ, հենց մեր տաղավարից, Խաչատրյանների ընտանիքն իմացավ, որ դուստր է ունենալու։ Առաջարկում եմ վերհիշել հունիսի 1-յան տեսաձայնագրությունը։ Հունիս Մեկյան հենց այս խորհուրդը թևածում է նաև մեր տաղավարում, որտեղից այս պահին մի բուրջ երմություն կփոխանցենք Արման և Մարիամ ամուսնական զույգին, որը իրավունք է վերապահել ուղիղ եթերում հայտարարել իրենց ապագա բալիկի սեռը։ Եվ այսպես, Իրական Լուրերի անձնակազմը շնորհավորում է Արման և Մարիամ ամուսնական զույգին, ձեր առաջնեկը աղջիկ է լինելու։ Իսկ այսօր տեղեկացանք, որ փոքրիկը լույս աշխարհ է եկել, ինչի կապակցությամբ Իրական Լուրերի խմբագրակազմը շնորհավորում է Խաչատրյանների ընտանիքին, իսկ փոքրիկին մաղթում խաղաղ երկինք։ Եվ վերջում եղանակի մասին, դեկտեմբերի 1-ի գիշերը 3-ից 5-ը սպասվում է առանձնատեղումների եղանակ, դեկտեմբերի 1-ի ցերեկը շրջանների զգալի մասում, 2-ի գիշերը առանձին շրջաններում սպասվում են տեղումներ լեռնային և նախալեռնային շրջաններում ձյան տեսքով։ Գլխավոր թողարկման համար նախատեսել էինք այսքանը, հաջորդիվ առաջարկում ենք դիտել Սրտին հակառակ հեռուստանովելի հերթական սերիան, իսկ մենք կհանդիպենք ամփոփիչ թողարկմանը առաջ։